Թրամփը ոչ միայն Պուտինի եւ Զելենսկու հետ է խաղում, այլ նաեւ եվրոպական առաջնորդների, այսինքն Մակրոնի, Մերցի եւ Ստարմերի հետ է խաղում։ Այո, Թրամփը փորձում է իր օրակարգին հասնել եւ ստեղ նախ հասկանանք ինչն է Թրամփի օրակարգը։ Թրամփի խնդիրը հետեւյալն է։ Նա հասկանում է, որ Արևմուտքը արդեն այստեղ շահելու ոչ մի բան չունի եւ քանի դեռ լուրջ կորուստները չեն եկել, կորուստների պահը չի եկել, ուզում է այդ ամեն ինչից դուրս գալ։ Իսկ եվրոպական առաջնորդները նախ արդեն այդքան են ներդրվել այս գործընթացի մեջ, որ չեն կարող դուրս գալ, եւ երկրորդը նրանք մտածում են հետեւյալ կերպ. եթե Ամերիկան ուզում է դուրս գալ եւ բոլոր կորուստները թողնի մեր վրա, ապա մենք պետք է թույլ չտանք, որպեսզի Ամերիկան դա անի, եւ փորձում են պահպանել այս հակամարտությունը։ Նրանց քաղաքականությունը հիմա միտված է պատերազմի պահպանմանը։ Եվ նույնիսկ հրադադարը դիտարկում է որպես այդպիսին, այսինքն նրանք պարզ ասում են, մենք պետք է կանգնացնենք ռազմական գործողություններ, այդ ընթացքում զինենք Ուկրաինան, որպեսզի նա շարունակի ավելի արդյունավետ պատերազմել Ռուսաստանի դեմ։